Նախայերեն, հետո գերմաներեն։ Երևանի պետական հումանիտար քոլեջի ուսանողները բարեկենդանը պատմեցին Գերմանիայի Սաքսոնիա անհալտ երկրամասի հյուրերին։ Հումանիտար քոլեջը համալրեց գերմանախոս հայկական կրթական հաստատությունների շարքը, դառնալով Հայաստանում գործող 7-րդ կրթական հաստատությունը գերմաներենի խորացված ուսուցմամբ։ Քոլեջը արդեն 1 տարի է, ինչ մեկնարկել է այս ծրագիրը գերմաների խորացված ուսուցման, որը թույլ է տալիս երեխաներին հասնել այն մակարդակի, որպեսզի հենց քոլեջում հանձնեն քնություններ գերմաներին իմացության։ Ծրագրի արդյունքում քոլեջի ուսանողները կարող են կրթությունը շարունակել Գերմանիայում առանց գերմաներենի լրացուցիչ քննության։ Սաքսոնիա անհալտ երկրամասի կրթության նախարար Մարկո Թուլերը նշում է, որ հայ-գերմանական կրթական գործակցությունն արդեն 12 տարվա պատմություն ունի և հենց նմանատիպ նախագծերն են նպաստում միջմշակութային կապերի ամրացմանը։ 2005-ից մենք փորձում ենք ընդլայնել գործակցությունը Հայաստանի կրթական կառույցների հետ։ Սա մեր քաղաքական աջակցությունն է հայ-գերմանական կրթական պլատֆորմի ձևավորմանը։ Գերմաներենի խորացված ուսուցումից բացի հումանիտար քոլեջի ու գերմանական գործընկեր դպրոցի աշակերտները տեսակապի միջոցով կծանոթանան երկու երկրների պատմությանն ու մշակույթին։ Մարիանա Դանիելյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։